Petian va chapeti la bilo. Aia sta ne jamanet. Veneto in nahangi, veneto friuli giuli ai pese cocmo. Nahanga peta cara vara can al gortishne. Եվ գործարանները միշտ մարխում տարբեր ոլորտներից։ Այսօր մենք միությունում հանդիպում ենք իրական 30-30 իտալացի գործարաններին, մեր գործարանները, տալով նրանց դաշտ համագործակցության նոր ետապի, փորձելով եղած ներդրումային ծավալները մեծացնել, պոտենցիալը մեծացնել համատեղ աշխատանքի, եւս մեկ անգամ մեր համար շատ բարեկամական եւ նպաստավոր Վենետոյի նահանգի հետ տնտեսական համագործակցության զարգացման նոր ետապի բերել։ Պաշտոնապես ունենք 50 իտալական կապիտալով Հայաստանի ձեռնարկություն, բայց ցուցանիշները դեռևս բավարար չեն։ Իտալիա մենք արտահանել ենք ավանդական մեր գյուղատնտեսական վերամշակման մթերքները, 7-ից 7-ը, տարվա կտրվածքով 7 միլիոն բավական մեծ թիվ չէ, այլ այդ փորձը եվրոպական շուկայի այդ սեգմենտը։ Ժամանակները բազմաթիվ են, առաջին 4-ը, որոնք մենք գրանցել ենք, ցանագրել ենք հետևյալներով։ Ժամանակ կանաչ տարածքների կառավարման դերերին, կանաչապահման, աղբի աղբահավաքման, աղբի վերամշակման, լարիչակա մեր բժշկական հետազոտությունները, settore del mobile e in generale tutto il design italiano che ha apprezzato. Հայկական բիզնեսը, ինչպես նաև ցանկացած մի բիզնես, միշտ ձգտում է իր սպառմաշուկան, իր ապրանքների ծառայությունը սպառմաշուկան գլայնի։ Եվ նույն տրամաբանությամբ կարելի ենթադրել, որ Հայաստանի Հանրապետությունը որպես շուկա Անդրկովկասում մեր իտալացի գործարանների համար կարող է հետաքրքիր լինել։ Միևնույն ժամանակ հայ-իտալական բիզնեսի, համատեղ բիզնեսի առումով մենք կարող ենք շատ ավելի մրցող օգնակ լինել հենց այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետությունում կան ընդերքային ապրանքներ, օրինակ նույն Պերլիտը, որը զուտ կոնկրետ լինելու պարագայում այն կարելի է դրա շուրջ արտադրություն կազմակերպել, կազմակերպված արտադրանքը իրացնել համաշխարհային շուկա։ Միևնույն ժամանակ գյուղատնտեսության ոլորտում ապրանքների արտադրող գյուղմթերքների վերամշակումը, որը նույնպես մեր տնտեսության համար շատ կարևոր ու էական է, հենց այն պատճառով, որ գյուղմթերքի մեծ մասը վերջնական սպառողին չի հասնում, չվերամշակվելու կամ հարկավ այն կարգավորական կարգավորման դրսից չփաթեթավորվելու պարագայում։